ջերուցում, ուրեմն իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Ողջույն հարգարժան տիկնակ եւ պարոնայք, խոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Երեկվա Բաքվի COP29-ը գլոբալ համաժողովի շրջանակներում Ալիևի ելույթին այսօր պատասխանեց թե Ֆրանսիայի էկոլոգիայի նախարարը, թե նաեւ Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության քաղաքականության գլխավոր գերագույն հանձնակատար Ժոզեփ Բորելը։ Խոսքը ինչի մասին է։ Ալիևը Ֆրանսիային եւ Նիդերլանդներին ուղղակի մեղադրեց հանցագործությունների մեջ։ Հանցագործություններ, որոնք իբր կատարվել են այդ երկրների կողմից իրենց անդրծովյան տարածքներում։ Հիմնականում դրանք կղզիներ են տարբեր օվկիանոսներում, Կարիբյան ծովում, եւ իբր նրանք նաեւ վնաս են հասցրել շրջակա միջավայրին։ Սա ասում է մի երկրի ղեկավար, ով երկիրը վերածել է մի մազութոտ աղբանոցի եւ որտեղ ուղղակի մարդիկ են գյուղերով հիվանդ, որովհետեւ այնտեղ պոչամբարներ են, արոտավայրերի փոխարեն, ես էլ չեմ խոսում Կասպիս ծովի մասին։ Իմ սերնդակիցները, ովքեր ժամանակին 1-2 անգամ Բաքվում եղել են, լավ կհիշեն Կասպիս ծովի ափին կանգնած քաղաքի կենտրոնում ինչ հոտ է գալիս։ Նրանք խոսում են հանցագործությունների մասին։ Իհարկե, եվրոպացիները շատ լավ իրենց հարցերը կլուծեն եւ Ալիևին պատասխանն էլ կտան գործնականում, հաստատապես սա կուլչ են տա։ Այստեղ մենք եվրոպացիներին բացատրելու բան չունենք։ Այլ է պարագան, իսկ մենք որտեղ ենք այս ամենում։ Մենք հասկանում ենք ինչու է Ալիևը հատկապես Ֆրանսիային եւ հատկապես Նիդերլանդներին ինչ-ինչ բաների մեջ մեղադրում եւ իշարը սայլոց նկատում հենց նրանց եւ նրանց անունը տալիս։ Բնականաբար Ֆրանսիայի եւ Նիդերլանդների սկզբունքային դիրքորոշման համար, որովհետեւ նրանք երևի թե ամենաշատն են մատնացույցանում Ալիևի ռեժիմին որպես ավտորիտար ռեժիմ, Պուտինի հետ գործակցող ռեժիմ, մի ռեժիմ, որի հետ Եվրամիությունը ինչքան քիչ գործ ունեն, այնքան լավ, բայց ելեմ եմ ասում, սա երկկողմ հարաբերությունների հարց է, Ադրբեջան-Եվրամիություն, Ադրբեջան-Եվրամիության անդամ երկրներ։ Իհարկե, Եվրամիությունը խիստ բազմազան է, այնտեղ երկրներ էլ կան, ովքեր բավականին բարեհաճ են Ալիևի նկատմամբ։ Նույն Հունգարիան, նույն Իտալիան, դա էլ է Եվրամիություն, բայց այնուամենայնիվ Եվրամիությունը ունի նաև ընդհանուր քաղաքականություն, որն արտահայտում է այս պահի դրությամբ Ժոզեփ Բորելը։ Նա անընդունելի համարեց նման գործելակերպը, համարելով, որ այդ ռետորաբանությունը ուղղակի վտանգի տակ է դնում կլիմայական օրակարգը, այն պարագայում, երբ այդ օրակարգի գլխավոր դոնորներից մեկը հենց Եվրամիությունն է։ Այսինքն, այն ամենը, ինչ խոսվում է այսօր Բաքվում, թե պետք է սա, պետք է նա, այդ պետք են փող արժի, ով է տալիս այդ փողը, հաստատապես ոչ Ադրբեջանը եւ ոչ էլ իր սիրելի Ռուսաստանը, կամ ոմանց այստեղ էլ ոմանց սիրելի Ռուսաստանը։ Այո, մենք որտեղ ենք։ Մենք հապկի հետ խզել ենք մեր դեֆակտո բոլոր կապերը, սակայն Հայաստանում դեռ որոշում չեն ընդունել, թե դե յուրը ինչպես է դա ձևակերպվելու եւ ձևակերպվելու է, թե ոչ։ Ամենայն դեպս այս պահի դրությամբ դա այդպես է։
Ռուսաստանում Հայաստանի դեսպան Գուրգեն Արսենյանը մասնակցել է այդ այսպես կոչված արտգործնախարարի մի միջոցառմանը, որտեղ հրավիրվել էին դեսպաններ։ Այնուամենայնիվ, այո, Հայաստանը եւ Ռուսաստանն ունեն դիվանագիտական հարաբերություններ, իսկ դա նշանակում է, որ կան նաեւ դեսպաններ եւ տարբեր միջոցառումների մեր դեսպանի մասնակցությունը կարելի է նորմահամարել, բայց հապկի պարագայում մենք հասկանում ենք Ռուսաստանի կողմից տարված զազրելի մի խաղը, որ այո, Հայաստանին ամեն ինչ անելու են նրանք արևմուտքի առաջ կեղտոտելու համար, ինչի համար, որովհետև դա բարդացնելու է Հայաստանի ընթացքը արևմուտքի հետ իր հարաբերություններում, այո, Ռուսաստանը փչացնելու է Հայաստանի իմիջը, ինչով, իրենով, որովհետև Իրանն արդեն դուրս եկած են մոտավորապես Հուդայի համբույրի մի այսպես տարատեսակ, քիչ ուրիշ, քիչ այլ նպատակներով, բայց արդյունքը նույնն է։ Հայաստանը, որը այսօր խնդիր է դրել իր հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, կարծեք թե նոր փաթեթավորմամբ եւ առաջնահերթությունների նոր հիերարխիայով հանդես բերել եւ այդ իմաստով վերագործարկել, վերակառուցել այդ հարաբերությունները նոր պայմաններին համահունչ, հաստատապես այլևս հապկը ապագա չէ։ Եվ ժամանակն է այստեղ եւս որոշակիություն մտցնելու, որ տարբեր Լավրովներ Մոսկվայում մեր դեսպանին առանձնապես չանհանգստացնեն այդ հիմար հավաքներին մասնակցելու հարցով եւ զուտ դիվանագիտական հարաբերությունների արկայությունից դրթված, չգիտեմ, անհարմար բան, անհարմար վիճակում չհայտնվի Հայաստանի դեսպանը, ի վերջո չենք խզելու հարաբերությունները Ռուսաստանի հետ, դիվանագիտական հարաբերությունները, նման խնդիր չկա։ Եվ ուրեմն, եւս մեկ անգամ այս ամենը ցույց է տալիս, որ մենք այնտեղ անելիք չունենք այլևս։ Նոյեմբերի վերջին մի հատ էլ հապկի գագաթաժողով Ղազախստանում է նախատեսված, այստեղ հաստատապես Հայաստանը պետք է չմասնակցի։ Դեսպանը դեսպան գնացել է արտգործնախարարություն, այդտեղ խնդիր չկա։ Ես չգիտեմ ինչ է ասել Հայաստանի դեսպանը Ռուսաստանում այդ հավաքի ժամանակ, բայց ուզում եմ հույս հայտնել, որ այնուամենայնիվ տեղեկացրել է, որ Հայաստանը այդ հավաքին չի մասնակցելու, որովհետև իմաստ չկա մասնակցելու, ասելիք չկա, լսելիքն էլ հետաքրքիր չէ այլևս։ Հայաստանը ավելի կարևոր գործերով է զբաղված, քան ինչ-որ մի աղպակույտի, մի հերթական, այսպես, մարմնաշարժումների ականատեսը դառնա, անիմաստ տեղը վատնելով պետական միջոցներ, այն էլ մի կազմակերպությունը, որտեղ մենք նույնիսկ անդամավճար չենք տալիս եւ շատ ճիշտ ենք անում։ Կողմնորոշվեք, պարոնեք, մենք դա հաստատապես կարող ենք, լավ է լինելու, բարին ընձեզ, կհանդիպենք։